Ողջույն մի քանի օրից սեպտեմբերի 2-ին Արցախը տոնելու է անկախության հռչակման 30-րդ տարեդարձը։ Այսօր խոսելու ենք Արցախից, Ազատության հյուրն է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Բարև ձեզ, պարոն պետնախարար։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Բեգլարյան, 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի նախագահը շարունակաբար պնդում է, որ Ղարաբաղյան խնդիրը այլևս չկա, այն լուծված է։ Օրինակ անցած ամիս Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ Ալիևը հայտարարեց, ես մեջբերեմ, Լեռնային Ղարաբաղ չկա, կարգավիճակ չկա, այնտեղ 25000 մարդ է ապրում, որն է 25000 մարդուն կարգավիճակ տալու տրամաբանությունը։ Ինչ կասեք Ալիևի այս հայտարարության կապակցությամբ։ Իհարկե, բոլորն էլ գիտեն, որ հակամարտությունը կարգավորված չէ, և նույնիսկ Ալիևի նմանատիպ նյարդային հայտարարությունները լրացուցիչ ցուցիչներ են, որ կարգավորված չէ հակամարտությունը։ Բայց անկախ Ալիևի վարքից ու հայտարարություններից փաստերի մասին մենք պետք է խոսենք, որ Արցախի հանրապետության բնակչությունը չի համարում հակամարտությունը կարգավորված։ Միջազգային հանրությունը, ներառյալ Մինսկի խմբի համանախագահները չեն համարում հակամարտությունը կարգավորված։ Հայաստանի Հանրապետությունը, որը բանակցությունների կողմ էր, չի համարում կարգավորված հակամարտությունը։ Միայն Ադրբեջանն է դրա մասին հայտարարում, այն էլ հստակ կերպով խեղելով իրականությունը եւ փաստերը։ Ներառյալ Արցախի բնակչության թիվը խիստ նվազ չափով ներկայացնելով մոտավոր 5 անգամ ավելի ցածր, որովհետև հիմա Արցախի բնակչությունը մոտ 120,000 է։ Ավելին ասեմ, նույնիսկ եթե Արցախի բնակչություն լիներ 25,000, նույնիսկ եթե լիներ 25 հոգի, միևնույն է հակամարտությունը կարգավորված չէր լինելու եւ Արցախը մնալու էր որպես հայկական հող, հայկական հայրենիք։ Ու նույնիսկ այդ 25,000-ը, 120,000-ը կամ 25 հոգին պահպանելու էին իրենց ինքնորոշման իրավունքը, որը արդեն մենք իրացրել ենք 30 տարի առաջ։ Այսինքն, մենք պետք է խոսենք Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչման մասին, ոչ թե ինքնորոշման իրավունքի ճանաչման մասին, որովհետև մենք 91 թվականին միջազգային իրավունքի բոլոր նորմերին համապատասխան, ավելին խորհրդային միության ներքին օրենսդրությանը համապատասխան ինքնորոշվել ենք։ Եվ նաև նշեմ, որ կարգավորված չէ հակամարտությունը նաև այն պատճառով, որ մադրիդյան սկզբունքները, հայտնի 3 սկզբունքներ կային, այդ 3 սկզբունքներից 2-ը արդեն ժամանակավրեպ են, մասնավորապես տարածքային ամբողջականությունը եւ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը, մնացել է միայն ինքնորոշման իրավունքի ճանաչումը, որը միջազգային հանրությունը չի կատարել եւ մեր բանակցությունները ու հակամարտության հետագա կարգավորումը պետք է տեղի ունենա հենց այս սկզբունքի շուրջ, բացի դրանից պետք է մենք քննարկենք նաև Արցախի օկուպացված տարածքների դեօկուպացիայի հարցը։ Պարոն Բեգլարյան, հուլիսին Երևանում էր Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ Եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան հայտարարեց, որ պետք է հնարավոր լինի արծարծել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, սա իր խոսքերն են։ Ազատության հետ զրույցում Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լակոտը դարձյալ անցած ամիս ասաց, որ քանի դեռ կարգավորված չէ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, հետևաբար կարգավորված չէ նաև որոշված չէ կարգավիճակի հարցը, ոչ Երևանում Ֆրանսիայի դեսպանը, ոչ Բաքվում Ֆրանսիայի դեսպանը չեն կարող այցելել ոչ Ստեփանակերտ, ոչ Շուշի, այսինքն դարձյալ կարգավիճակի հարցը կա սեղանին եւ օրերս Սյունիքում էր Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյնսին, որը նույնպես հայտարարեց, որ հակամարտությունը Ղարաբաղյան կարգավորված չէ, որովհետեւ կարգավիճակի հարցը լուծված չէ։ Դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ միջազգային հանրությունը նույնպես համարում է, որ այս հակամարտությունը տակավին կարգավորված չէ եւ միջազգային հանրությունը խոսում է կարգավիճակի մասին։
Այս առումով ինչ են մտածում պաշտոնական Ստեփանակերտում, հնարավորություն են տեսնում, ինչ կարող եք ասել։ Մենք ոչ թե ոչ միայն հնարավորություն ենք տեսնում, այլ պարզապես այլընտրանք չենք էլ տեսնում, որ Արցախի հանրապետության կարգավիճակի, միջազգային կարգավիճակի դեպ նշեմ, միջազգային կարգավիճակի հարցը պետք է շատ արագ ու մեկնմիշտ լուծվի։ Դա մեզ համար Արցախի հանրապետության անկախության միջազգային ճանաչումն է։ Թե ինչ ձևով, ինչ փաստարկներով, ինչ մեխանիզմներով, դա թող միջազգային հանրությունը որոշի։ Բայց միջազգային հանրությունը պարտավորություն է կրում Արցախի բնակչության հանդեպ այն հանցագործությունների համար, որոնք կատարվել են նաև 44-օրյա պատերազմի ընթացքում։ Իրենց ձախողման համար, որ միջազգային իրավունքը չի պահպանվել, ուժի կիրառումը տեղի է ունեցել, ուժի կիրառման ընթացքում չի կանխվել, հետագայում նաև պատժիչ գործողություններ տեղի չեն ունեցել Ադրբեջանի հանդեպ։ Նույնիսկ այն պարագայում, որ Ալիևը հստակ կերպով առանց ամոթի խոստովանում է, որ իրենք են սկսել պատերազմը, բայց առանց այդ խոստովանության էլ միջազգային հանրությունը շատ լավ գիտի, որ Ադրբեջանն է սկսել։ Սրանով արդեն շատ լուրջ խախտումներ են տեղի ունեցել, պլյուս պատերազմի ընթացքում տեղի ունեցած խախտումները։ Եվ բացի դրանից Արցախի բնակչության համատարած իրավունքների խախտումները եւ շարունակական եւ մեկանգամյա, որոնց մասին բազմիցս խոսել ենք, ես էլ որպես մարդու իրավունքների պաշտպան ներկայացրել եմ անժխտելի փաստեր, առ այսօր ներկայացնում ենք, սա նշանակում է, որ միջազգային հանրությունը ձախողվել է իր պարտավորությունների կատարման հարցում եւ որպես փոխհատուցում ու որպես կանխարգելիչ միջոց հետագա նմանատիպ իրավունքների խախտումների համար, նաև ցեղասպանության ռիսկը կանխարգելելու համար, միջազգային հանրությունը ուղղակի պարտավորություն ունի մեկնմիշտ մեր միջազգային կարգավիճակի հարցը լուծել ու այս հակամարտության էջը փակել, որպեսզի Ադրբեջանի իշխանություններն ու հասարակությունն էլ որևէ ձևով այս հապած արյունով չոգևորված ակնկալիք չունենան, որ իրենք կկարողանան եւս մեկ անգամ ուժ կիրառել կամ կկարողանան կիրառած ուժի արդեն հետևանքների ու սպառնալիքի հիման վրա մեզ ստիպել, որ մենք այս իրավիճակի հետ համակերպվենք կամ ընդունենք որևէ միջանկյալ տարբերակ։ Սա պարզապես բացառվում է։ Պարոն Բեգլարյան, երբ որ դուք խոսում եք կարգավիճակի մասին, պաշտոնական Ստեփանակերտում ինչ կարգավիճակ են պատկերացնում եւ ինչպես պետք է հասնել այդ կարգավիճակին։ Ես ձեզ հստակ ասացի, որ այդ կարգավիճակը մենք պատկերացնում ենք Արցախի հանրապետության անկախության միջազգային ճանաչման տեսքով։ Այսինքն Արցախի դրոշը պետք է ծածանվի ՄԱԿ-ում։ Եթե այսպես պատկերավոր ձևով պետք է ասեմ, իսկ թե ինչպես պետք է հասնենք դրան, դա կախված է եւ մեզնից, եւ Հայաստանի Հանրապետությունից, եւ ամբողջայությունից, եւ նաեւ միջազգային հանրությունից, որոնք պարտավորություններ ստանձնել են միջազգային իրավունքով եւ նաեւ Մինսկի խմբի գործընթացը սկսելով 90-ականներին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը բազմիցս է հայտարարել, որ իր կառավարության գլխավոր օրակարգը խաղաղության շուրջ, այսպես հայաստանյան հանրության համախմբումն է։ Արցախում ինչպես են պատկերացնում Ադրբեջանի հետ խաղաղությունը։ Արժանապատիվ խաղաղությանը միանշանակ մենք դեմ չենք։ Եվ ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում էլ այդպես են մտածում։ Բայց տեսնելով Ադրբեջանի իշխանությունների վարքը, պատերազմից հետո էլ, ես անկեղծորեն լավատես չեմ, որ Ադրբեջանը պատրաստ է արժանապատիվ խաղաղության։ Նրանք ուզում են առավելագույնը փոկել մեզնից, հայկական կողմից եւ ընդհանուր մինչեւ ցանկանում են վերացնել հայկական պետականությունը կամ պետականությունները մեր հայրենիքում։ Սա իրենք չեն տեսնելու միանշանակ։ Իսկ եթե իրենք պատրաստ են արժանապատիվ խաղաղության, պետք է պատրաստ լինեն նաև հստակ միջազգային իրավունքի հիման վրա փոխզիջումների,
որոնց մենք պատրաստ ենք։ Ու ես համոզված եմ Հայաստանի Հանրապետության կառավարությունն էլ է պատրաստ։ Մենք պատրաստ ենք նաև երկխոսության բոլոր հարցերի շուրջ, բոլոր խրթին հարցերի շուրջ, բայց մենք ունենք հստակ սկզբունքներ, հստակ արժեքներ, որոնք 100%-ով համընկնում են միջազգային իրավունքի նորմերին, եւ մենք այդ սկզբունքներում ու արժեքներում որևէ զիջում պատրաստ չենք կատարել։ Պարոն Բեգլարյան, 44-օրյա պատերազմից հետո միջազգային հանրության ներկայացուցիչները, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների ներկայացուցիչները կապի մեջ մտել են պաշտոնական Ստեփանակերտի հետ։ Այո, բայց ոչ այն ձևով ու այն չափով, որը մենք կցանկանայինք։ Մենք իրենց սպասում ենք Ստեփանակերտում։ Եվ ոչ միայն իրենց ենք սպասում, այլ նաև սպասում ենք բոլոր միջազգային կազմակերպություններին, ՄԱԿ-ի բոլոր կառույցներին, սպասում ենք իրավապաշտպան կազմակերպություններին, սպասում ենք Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչներին, այդ թվում մարդու իրավունքների հանձնակատարին, բայց նրանցից ոչ ոք առ այսօր Արցախ չի այցելել։ Իսկ սա իրենց խնդիրն է։ Սա էլի իրենց հերթական ձախողումն է իրենց միջազգային պարտավորությունների կատարման ընթացքում։ Եվ իրենք տեղիք են տալիս ադրբեջանական ճնշումներին, ադրբեջանական, այսպես ասեմ, մեկուսացման քաղաքականությանը Արցախի բնակչության հանդեպ։ Դուք ասացիք այո, նման կապ եղել է, այսինքն բանակցություններ են ընթացել Արցախի իշխանությունների, պաշտոնական Ստեփանակերտի եւ միջազգային օրինակ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող որևէ երկրի ներկայացուցիչների միջև։ Բանակցություններ ոչ, հաղորդակցություն այո։ Որքանով են արդյունավետ գործում ռուսաստանցի խաղաղապահները Արցախում։ Մենք տեսնում ենք, որ ընդհանուր առմամբ խաղաղությունը պահպանվում է, բայց հատկապես վերջին շաբաթներին զինադադարի խախտումները ավելի են հաճախակի դարձել, ավելի ընդգրկուն են, օրինակ վերջին դեպքը Թաղավարտ բնակավայրի մոտ օգոստոսի 29-ին մենք տեսանք հաղորդվեց, որ ադրբեջանական զինուժի կրակոցից շարքային զինծառայող է վիրավորվել, մենք տեսնում ենք, որ խաղաղ բնակավայրերի ուղղությամբ են ադրբեջանցիները Արցախում կրակոցներ արձակում, ինչ կարող եք ասել։ Այն, որ խաղաղությունը խոշոր առումով պահպանվում է, դա նշանակում է, որ ռուս խաղաղապահների աշխատանքը արդյունավետ է։ Իհարկե, նաև մեր պաշտպանության բանակի շնորհիվ, բայց առաջնահերթորեն ռուս խաղաղապահների անվտանգային եւ քաղաքական երաշխիքների շնորհիվ այս շուրջ 10 ամսվա ընթացքում մենք կարողացել ենք խաղաղ կյանքով ապրել խոշոր առումով, բացառությամբ փոքր միջադեպերի եւ մի քանի խոշոր միջադեպի, ինչպիսիք մեկը նշեցիք Թաղավարթում վիրավորման դեպքը, հունվարին է եղել նմանատիպ վիրավորման դեպք, նմանատիպ մի քանի դեպքեր եղել են։ Մնացածը եղել են ավելի շատ հոգեբանական սադրանքներ, այսինքն օդ կրակելու, բնակավայրերի ուղղությամբ կրակելու, քարերով մեքենաների քարեր նետելու մեքենաների վրա ու մի շարք այլ այսպես ասեմ մանր-մումր սադրանքներ, որոնք ունեին գլխավորապես հոգեբանական նշանակություն։ Եվ իրենց ցանկությունն է, որ ամեն ինչ անեն, որպեսզի Արցախի բնակչությունը այստեղ կյանք ապագա չտեսնի։ Իսկ ի հեճուկս նրանց մենք հակառակը ամեն ինչ անում ենք, որ Արցախում կայունություն լինի, երկարաժամկետ խաղաղություն լինի, անվտանգություն լինի, ու մենք կարողանանք մեր հայրենիքը ոտքի կանգնեցնել։ Այսօր էլ Ադրբեջանի պաշտպանության նախարարը այսպես ուշագրավ հայտարարություն է արել ըստ իրենց հաղորդագրության, հետևելով հայ-ադրբեջանական սահմանին, նաև ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում գտնվող տարածքում տեղի ունեցող զարգացումներին, Զաքիր Հասանովը այսպես հայտարարել է, որ ցույցում է տվել իր ենթականերին, որպեսզի խստորեն արձագանքեն իր բառերով ասած հայկական կողմի սադրանքներին, կրկնեմ նաև խոսելով ռուս խաղաղապահների այսպես վերահսկողության ներքո, դիտարկման ներքո գտնվող տարածքների, այսինքն Արցախի մասին։
Դուք այս առումով ինչ որ վտանգ տեսնում եք լայնածավալ ռազմական գործողությունների Արցախի ուղղությամբ։ Ես անձամբ չեմ տեսնում, բայց սա պետք է ռազմական ղեկավարությունը հստակորեն մեկնաբանի, բայց դա ես քաղաքական առումով մեկնաբանում եմ հերթական ապակառուցողական վարքը մեր հանդեպ եւ միջազգային հանրության հանդեպ, այդ թվում ռուսական կողմի հանդեպ, եւ սա հստակ ցուցիչ է, որին պետք է արձագանքի միջազգային հանրությունը շատ ավելի խիստ կերպով, հստակորեն հասկացնելով եւ ուղիղ տեքստով էլ ասելով Ադրբեջանին, որ պետք է դուք ձեր պարտավորությունները կատարեք եւ որևէ ձևով դուք մի անցեք այն սահմանները, որոնք մենք գծել ենք, առնվազն քաղաքական պայմանավորվածության հիման վրա նոյեմբերի 9-ին եւ հունվարի 11-ին, բայց բացի դրանից կա շատ ավելի բարձր միջազգային իրավունք։ Այդ միջազգային իրավունքի նորմերով իրենք պետք է հստակորեն իրենց խաղաղ ձևով դրսևորեն։ Հայկական կողմից հավատացեք, որ որևէ սադրանք չկա։ Պարոն պետնախարար, անդրադառնանք Արցախում ներկայում առկա սոցիալ-տնտեսական իրավիճակին։ Պետությունը ինչ ծրագրեր է իրականացնում մարդկանց կյանքը թեթևացնելու, լավացնելու համար, վերջերս օրինակ հայտնի էր ջրի խնդիրը Ստեփանակերտում, ինչ ծրագրերի եւ ինչ գումարների մասին կարող եք խոսել։ Բազմաթիվ խնդիրներ կան, որոնց մի մասը կարճաժամկետ են, մի մասը երկարաժամկետ են։ Հատկապես կարճաժամկետ խնդիրների հիմնական մասին կարողացել ենք այսպես թե այնպես որոշ չափով լուծում տալ։ Դրանցից մի մասը բնակարանի, կացարանի խնդիրն է հատկապես տեղահանված անձանց համար եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում ժամանակավոր կացարաններով ապահովված է շուրջ 40,000 տեղահանված անձ, որը իդեպ Արցախի բնակչության շուրջ 27-28%-ն է կազմում, ինչը ահռելի թիվ է մեզ համար, եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ, իսկ պատերազմի ժամանակ ու անմիջապես պատերազմից հետո ողջ հայության հետ համատեղ, այդ թվում Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցների հետ համատեղ կարողացել են կարճաժամկետ խնդիրներին լուծում տալ։ Հետո սոցիալական խնդիրները ծագեցին Հայաստանի կառավարության հետ համատեղ կանխիկ աջակցության ծրագրեր մեկնարկեցինք եւ տեղահանվածների համար եւ նաեւ տարբեր խոցելի խմբերի համար Արցախում։ Հիմա հումանիտար աջակցության փուլից անցում ենք կատարում վերականգնողական փուլի, որից հետո արդեն զարգացման փուլ։ Այս վերականգնողական փուլի ընթացքում մենք բոլոր հիմքերը ստեղծում ենք, որպեսզի 1-1.5 տարի հետո մենք կարողանանք արդեն տնտեսության ու հասարակական կյանքի զարգացման մասին արդեն մտածենք, որոշակի արդեն հաջողություններ ունենք, տնտեսությունը բավականին վերականգնվել է, նույնիսկ ավելի մեծ տեմպերով, քան մենք ակնկալում էինք, այդ թվում պետական բյուջեի եկամուտները շուրջ 50%-ով ավելին է, սեփական եկամուտները նկատի ունեմ, քան տարվա սկզբին մենք պլանավորել էինք, որովհետև տարվա սկզբին անորոշությունները շատ ավելի մեծ էին։ Անկեղծորեն ասեմ, նույնիսկ իմ կանխատեսումները ժողովրդագրական պատկերի մասով էլի գերազանցել է, այսինքն ես ավելի քիչ մարդ էի սպասում այս ժամանակահատվածում Արցախում բնակվող, քան հիմա ունենք, ինչը արդեն դրական տենդենս է, եւ բնակարանաշինության ինտենսիվ աշխատանքներ ենք մենք սկսել եւ Հայաստանի կառավարության աջակցությամբ եւ Հայաստան համահայկական հիմնադրամի ռեսուրսներով եւ մեր սեփական ռեսուրսներով եւ նաեւ տարբեր բարեգործական ծրագրերով եւ մենք պլանավորում ենք 3 տարվա ընթացքում բոլոր տեղահանվածներին ու այլ խոցելի խմբերի, պատերազմի հետևանքով խոցելի դարձած խմբերի ապահովել բնակարաններով։ Նախնական շուրջ 6000 բնակարանի մասին է խոսքը, բայց ես համոզված եմ, որ ավելի շատ բնակարանի հարց կկարողանանք լուծել եւ մեր ռազմավարությունն է, որ տարիների ընթացքում ավելի անվտանգ միջավայր ապահովելով Արցախում, մենք զուգահեռաբար կարողանանք ժողովրդագրական նշանակալի աճ ունենալ ամեն տարի, դրան զուգահեռ
բարեփոխումներ կատարել կառավարման համակարգում, կրթության համակարգում, սոցիալական քաղաքականությունում եւ բազմաթիվ այլ ուղղություններում, որովհետեւ մեր տեսլականն այն է, որ Արցախում տարիներ հետո, միգուցե տասնամյակներ հետո զարգացած պետություն պետք է ունենանք իր բոլոր կոմպոնենտներով՝ կառավարման համակարգ, անվտանգային համակարգ, կրթություն, տնտեսություն եւ այլն եւ այլն։ Եվ այս ճանապարհով մենք անշեղորեն ընթանալու ենք ամբողջ հայության աջակցությամբ։ Պարոն Բեգլարյան, հատկապես սուրեր ջրի խնդիրը Ստեփանակերտում ինչ լուծում առաջարկվեց ի վերջո։ Հիմա էլ է սուր։ Նույնիսկ ես մեր տանը ջուր չունեմ, որպեսզի տեղյակ լինեք, մենք էլ կողքից ուղակի ջուր ենք բերում կամ հարազատներից կամ այն տարաներից, որոնք քաղաքապետարանը կամ Կարմիր խաչը տեղադրել են, որպեսզի հասկանալի լինի, որ ես էլ անմիջապես այդ խնդիրը կրողն եմ, եւ այս ջրի խնդիրը մի քանի պատճառ ունի, իդեպ միայն Ստեփանակերտում չէ, նաեւ այլ բնակավայրերում, պատճառներից մեկը ռեսուրսների պակասն է, այսինքն կլիմայական փոփոխությունն է եւ տարեց տարի մեր ջրային ռեսուրսները նվազում են։ Երկրորդ պատճառը սպառման ծավալի ավելացումն է հատկապես Ստեփանակերտում, բացի տնտեսության ակտիվացումից, տնտեսական ու հասարակական տարբեր բնույթի գործունեությունից ջրի հետ կապված, նաև բնակչության քանակը շուրջ 15%-ով ավելացել է Ստեփանակերտում նախորդ տարվա համեմատ։ Եվ երրորդ պատճառը պատերազմի ուղիղ կամ անուղղակի հետևանքներն են, կոնկրետ բնակավայրերում կան նաև ջրի ակունքներ կամ արտեզյան հորեր, որոնք մնացել են ադրբեջանական կողմի վերահսկողության տակ օկուպացված տարածքներում։ Եվ նաև այդ պատճառով տարբեր բնակավայրեր ամբողջովին կամ մասնակի չափով զրկվել են ջրից։ Հիմա այս տարի մի քիչ դժվարությամբ մենք հաղթահարելու ենք, բայց հաջորդ տարվա համար խոշոր ծրագրեր ունենք կամ հաջորդող մի քանի տարվա համար։ Նախ ծրագրում ենք մի քանի տարվա ընթացքում Արցախի բոլոր բնակավայրերը ապահովել շուրջօրյա ջրով, ինչի համար մենք խոշոր ֆինանսական ռեսուրսների կարիք ունենք։ Տասնյակ միլիարդների դրամի մասին է խոսքը։ Բացի դրանից պատարայում մենք ջրամբար ենք նախատեսում, որը կսպասարկի եւ Ստեփանակերտի եւ հարակից տարբեր բնակավայրերի խմելու ջրի խնդրի լուծմանը եւ նաեւ ռոռոկման ջրի հետ կապված որոշակի հարց կլուծի տարբեր հարակից դաշտերի համար։ Մի շարք այլ տեղերում էլ ջրամբարային տարբեր ծրագրեր ունենք, որոնք կարծում եմ մեզ օգնեն, որ հատկապես կլիմայական այս ծանր վիճակում կարողանանք ամառը անբարաշ ջուր ունենալ եւ այդ ջուրը օգտագործել արդեն այս ծուղ պայմաններում եւ խմելու նպատակով եւ ռոռոկման նպատակով։ Սրա համար մենք, ինչպես նշեցի, խոշոր աջակցության կարիք ունենք եւ հույս ունենք, որ եւ միջազգային գործընկերները, նրանք, որոնք ցավում են մեզ համար, նաեւ երբեմն հրապարակայնորեն խոսում են, որ պատրաստ են մեզ հումանիտար աջակցություն ցուցաբերել եւ այլն, եւ մեր սփյուռքյան գործընկերները, բարերարները եւ Հայաստանի կառավարությունը ու տարբեր համահայկական բարերարներ կամ միջազգային մեզ կաջակցեն, որպեսզի այս խնդիրը օր առաջ լուծենք, որովհետեւ ջուրը անմիջականորեն փոխկապակցված է բոլոր ոլորտների հետ, եւ առողջապահություն, եւ տնտեսություն, եւ կրթական համակարգ, եւ այլն եւ այլն։ Եթե խոսենք մասնավոր ներդրումներից, պատերազմից հետո ինչ մասնավոր ներդրումներ են արվում Արցախի տնտեսությունում։ Օտարերկրյա ներդրումների մասին դեռևս չենք կարող խոսել, որովհետև դեռևս տնտեսությունը վերականգնվում է, շատերի համար, հատկապես օտարերկրացիների համար ռիսկայնության մակարդակ կա, կանխատեսելիության խնդիր կա եւ այլն, բայց տեղի ներդրողները, տեղի գործարարները կան բավականին շատ, որոնք ներդրումներ են կատարում, իդեպ նաեւ Հայաստանի Հանրապետությունից էլ խոշոր ներդրումներ այս պահին դեռևս չեմ կարող հստակ նշել, դեռևս քննարկումների փուլում ենք, բայց օրինակ կառավարության նախաձեռնությամբ համոզված եմ հետագայում տարբեր խոշոր ներդրողների ներգրավմամբ
մենք խոշոր հեկ ենք պլանավորում Գետավանի հատվածում Թարթար գետի վրա 17 մեգավատ հզորություն, 17.4, եթե չեմ սխալվում, մեգավատ հզորությամբ, որը եւ տնտեսական ներդրում է մեզ համար, եւ նաեւ մեր էներգետիկ կարողությունների ու ինքնաբավության մակարդակի բարձրացման խնդիր է լուծում, որովհետեւ այս պայմաններում, քանի որ մենք կախված ենք միայն մեկ ուղղությամբ էլեկտրամատակարարման ցանցից, որը հին ցանց է ու որոշակի խնդիրներ ունի, մենք խնդիր ունենք ներսում ինքնաբավության հարց լուծել, որը էներգետիկ անվտանգության խնդիր է լուծելու նաեւ մեզ համար։ Նմանատիպ մի շարք այլ պրոյեկտներ ունենք եւ նաեւ պլանավորում ենք գյուղատնտեսության ոլորտում ինտենսիվ գյուղատնտեսական ծրագրեր մեկնարկել, նախնական խոստումներ պլանավորում կան հատկապես հայաստանյան եւ սփյուռքյան ներդրողների կողմից խոշոր այգիներ հիմնելու Արցախում։ Դուք ասացիք, որ եկամուտները, պետության եկամուտները 50%-ով ավելին են, քան տարվա սկզբին պլանավորում էիք։ Եթե խոսենք տնտեսական աճից, այս տարի Արցախում տնտեսական աճ սպասում եք, եթե այո, ինչ թիվ կարող եք ասել։ Որպեսզի պատկերացնեք, թե ինչ թվի մասին ենք խոսում, տարվա սկզբին մենք պլանավորել էինք, որ 17 միլիարդ դրամ ենք հավաքագրելու հարկերի տեսքով, եւ այժմ 6 ամսվա կտրվածքով, 7 ամսվա նույնիսկ կտրվածքով նախատեսվածից 50% ավելին է, դա նշանակում է, որ եթե նույն տեմպը պահպանվի, այս տարվա վերջին մենք ունենանք շուրջ 26-27 միլիարդ սեփական եկամուտներ։ Այնինչ մեր բյուջեն գրեթե ծախսային մասը 130 միլիարդ է։ Մնացածը Հայաստանի կառավարության հետ համատեղ քննարկել ենք եւ խոստումը պայմանավորվածությունը եղել է, որ մնացածը Հայաստանի կառավարության կողմից է ապահովվում տարբեր ծրագրերի ու միջպետական վարկի տեսքով։ Իդեպ սա չի ներառում սոցիալական աջակցության ծրագրերը, որոնք Հայաստանի կառավարությունը նախատեսել ու իրականացնում է արցախցիների համար։ Գալով տնտեսությանը, տնտեսական ակտիվության ավելի մեծ տեմպեր ունենք, քան կանխատեսում էինք։ Նախորդ տարի մենք ունեցել ենք շուրջ 22.4% անկում, ՀՆԱ-ի անկում, նկատի ունեմ։ Այս տարի կանխատեսում էինք շուրջ 25% անկում, հաշվի առնելով տնտեսական ակտիվության կանխատեսված մակարդակից ավելի բարձր ցուցանիշները, կարծում եմ անկումը ավելի քիչ է լինել։ Միգուցե 20%-ի շրջանակներում, բայց դա տարբեր հանգամանքներով է պայմանավորված, այդ թվում մեր խոշոր ձեռնարկություններից մեկի Կաշենի հանքավայրի գործունեության ծավալներից։ Ես հույս ունեմ, որ նույնիսկ 20%-ից ցածր կլինի ՀՆԱ-ի անկումը։ Իսկ հաջորդ տարի մենք արդեն նախատեսում ենք ամբողջությամբ տնտեսությունը վերականգնել, նաև վերապլանավորել մեր տնտեսությունը հաշվի առնելով պատերազմի ուղիղ եւ անուղղակի հետևանքները։ Պարոն Բեգլարյան, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանի հետ, կհանդիպենք։